ՀՖՖ-ն ԲԿՄ Գանձասար հանդիպումից հետո մեր տեղեկություններով ստացել է նամակ UEFA-ից, որտեղ նշվում է, որ խաղը եղել է պայմանավորված։ Մասնավորապես 4 ֆուտբոլիստ ըստ նույն նամակի միտումնավոր ազդել են հանդիպման երգի վրա։ Սակայն նրանք ոչ միայն պատասխանատվության չեն ենթարկվել, այլև պարզապես լքել են թիմը եւ առանց խոչընդոտի դուրս եկել Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա հարցս, ինչպես է ստացվում, որ ունենալով նման լուրջ փաստաթուղթ UEFA-ից, դուք ոչ միայն չեք դիմել իրավապահ մարմիններին, այլև որևէ տեսանելի քայլ չեք ձեռնարկել կանխելու նման դեպքերը ապագայում։ Շնորհակալություն։ Անդրադառնալով ձեր ԲԿՄ Գանձասար խաղի մասին։ Նախ, երբ որ դուք ասում եք լրջագույն փաստաթուղթ UEFA-ից, խոսելով պայմանավորված խաղերի մասին, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան 2020 թվականից եղել է պայմանավորված խաղերի դեմ պայքարող առաջին հենց այս ղեկավարությունը առաջին կառույցը եւ այդ գործերը բազմաթիվ գործեր մենք որակազրկել ենք 45 ֆուտբոլիստ, որակազրկել ենք թիմեր, շարունակաբար աշխատել ենք թիմերի հետ եւ աշխատել ենք նաեւ անհատ մարդկանց հետ, որպեսզի պարզաբանենք, բացահայտենք այդ ամենը։ Խոսքը գնում է նրա մասին, դուք ասում եք մի ոլորտի մասին, որով մենք ոչ միայն ամեն օր զբաղվում ենք, այլ ամեն օր կանխում ենք եւ ես ձեզ ասեմ, որ նվազումը Հայաստանում տեսական պայմանավորված խաղերի տեսական նվազումը գնահատականների շատ մեծ է եւ գրեթե ասել է զրոյի։ Անդրադառնալով կոնկրետ Գանձասար ԲԿՄ խաղին, ուրեմն եթե նախ իրավապահների հետ մենք սերտորեն աշխատում ենք բոլոր դեպքերով, երկրորդը, եթե մենք ստանանք որևէ փաստաթուղթ UEFA-ից, որևէ փաստաթուղթ, որը հնարավորություն մեզ կտա որակազրկել, տալ իրավապահ մարմիններին, որպեսզի քրգործ հարուցել, մենք դա մեծ հաճույքով կանենք։ Մենք նախ ունենք այդպիսի դեպքեր, ես ասեմ, որ քրեական գործ հարուցվել են պայմանավորված խաղերով, հենց հիմա կա քրեական գործ, իհարկե դա տարիների վաղեմություն ունի, բայց այն շարունակվում է եւ կա նաեւ օրենսդրական բաց, որի շուրջ մենք նույնպես հիմա աշխատում ենք, որպեսզի ավելի փորձենք նաեւ խոսում ենք մեր ազգային ժողովի գործընկերների հետ, որպեսզի փորձենք այնպիսի օրենք ընդունել, որպեսզի կարողանանք ավելի հեշտ անդրադառնալ այդ խնդրին, որովհետեւ հիմա մենք չունենք օրենք պայմանավորված խաղերի մասին։ Մենք նման քրեական օրենսգրքում նման հոդված չկա։ Իսկ ինչ վերաբերում է դրան, ուրեմն որևէ փաստաթուղթ, որը կարող էր իրավապահների հետ համատեղ իրավապահներին տրվել եւ գործողություններ սկսվեին, մենք չենք ստացել, որևէ նման փաստաթուղթ չենք ստացել եւ ընդհանրապես այդ փաստաթուղթերը, որ UEFA-ից դուք ասում եք, դուք UEFA-ից ստացել եք, մենք բարբերաբար ստանում ենք միայն վերլուծություններ, ընդհանրապես վերլուծություն, որը քեզ հնարավորություն կտա հասկանալ։ Իսկ մնացածը դա Գանձասար ֆուտբոլային ակումբի դիրույթում է եւ ես կարող եմ պնդել, որ Հայաստանի այս պահին էլ մենք անընդմեջ մոնիտորինգ ենք անում իրավիճակի, անընդմեջ եւ մենք հատուկ հանձնախումբ ունենք, որը անընդհատ դրանով է զբաղվում, դա շատ մեծ եւ աշխատում է մեր UEFA-ի գործընկերների հետ եւ միակ մեր նպատակը, որ դաշտը մաքուր պահենք եւ ես կարծում եմ մեծապես դա մեզ հաջողվում է։ Իհարկե ամբողջ աշխարհում է այդպես։ Խուսափել ամբողջովին պայմանավորված խաղերից հնարավոր չէ, բայց որքան դա հնարավոր է Հայաստանում դա արվում է։ Առաջին հարցից ուղիղ չպատասխանեցիք պարոն Էրիկպեկյան, ինչու հրաժարական չեք տալիս երկրպագուների կոչին հետևելով։ Որովհետև ես պատասխանեցի նախորդ անգամ այդ հարցը։